2025 թվականին ես առաջին անգամ մասնակցեցի Վաշինգտոնում կայացած Միացյալ Նահանգների ազգային աղոթքի նախաճաշին։ Եւ պիտի ասեմ նաեւ, որ ես շատ վստահ չէի, թե արդյոք ճիշտ եմ վարվում, որ ժամանակը ծախսում եմ, այ ճանապարհը երկար է, հասկանալիորեն, եւ միայն ճանապարհի վրա շատ երկար ժամանակ է ծախսվում։ Ես վստահ չէի, թե արդյոք ճիշտ եմ վարվում ժամանակը ծախսելով գնալու մասնակցելու նախաճաշի, ինչպես ասացիք, նախաճաշի մասնակցելու համար, բայց ի վերջո հիմա հետահայաց նայելով, թերևս այդտեղ ինչ-որ նախախնամություն կար, որովհետև հենց այդ այցը Միացյալ Նահանգների մայրաքաղաք շատ էական դեր ունեցավ հետագա քաղաքական գործընթացների եւ հենց բուն խաղաղության գործընթացի համար, եւ ըստ էության խաղաղության գործընթացը հիմա երկու աղոթքի նախաճաշերի միջև տեղի ունեցած իրադարձություն է։ Փետրվարին տեղի ունեցած աղոթքի նախաճաշի եւ նոյեմբերին տեղի ունեցած աղոթքի նախաճաշի միջև։